Շիրակի թեմում երկրաշարժից վնասված կամ ամբողջությամբ խոնարված բոլոր եկեղեցիները վերակառուցման ընթացքի մեջ են։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը կամ գյումրեցիների լեզվով Գեղցոնց ժամը 88-ի երկրաշարժից շատ էր տուժել եւ ավելի ուշ 2004 թվականին խոնարվեց։ Եկեղեցու շրջակայքում եղել են բնակելի տներ, խարխուլ տներ, բազմաթիվ երեխաներ են խաղացել այստեղ, բայց գիշերն է փրվել եւ Փառք Աստծո որևէ մեկին վնաս չի տվել։ Եվ նաև հրաշագործությունը հենց այսօր է, որ ասում ենք հրաշագործության հավատում ենք թե ոչ։ Իհարկե հավատում եմ, սա պահարաշք չէ, որ գտնվել է մի մարդ, որը կառուցել է այս շկեղ եկեղեցին, կառուցել է հավատքի տունը։ Սոչիում բնակվող Գագիկ Պետրոսյանի բարերարությամբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը վերականգնվեց։ Բարերարի պապերն այստեղ սպասավորած հոգևորականներից են, ասում է, որ իր համար չափազանց կարևոր էր ստանձնել հենց այս սրբավայրի վերականգնումը։ Ժողովուրդես, որոնք որ երկար տարիներ կողքից անցնելով ափսոսանքով են նայել այս եկեղեցուն, քանդված, խոնարված եկեղեցուն, ու միշտ երազել են վերականգնված տեսնել այս եկեղեցին։ Եվ ես ժողովրդի դեմքերին նայելով ես զգանում եմ ինչպիսի բավականություն, ուրախ նայում են եւ հիանում են։ Հոկտեմբերի 17-ին եկեղեցին վերահոծեցին Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանն ու Նարեկ եպիսկոպոս Շաքարյանը, ով շուրջ 18 տարի մինչև 1990 թվականը Շիրակի թեմի առաջնորդն է եղել։ Ղարսեցի գաղթականների ժառանգներն, ովքեր այսօր ապրում են Գյումրիում, պատմում են, որ երբ գաղթականները պատառոտված ու կեղտոտ հագուստով հասնում են Գյումրի, լսում են եկեղեցիների հողանջները եւ ուզում են ներս մտնել, պատարագի մասնակցել, խստապահանջ գյումրեցիները թույլ չեն տալիս նրանց այդ տեսքով եկեղեցի մտնել։ Եվ հենց այս Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հոգևոր հովիվն է նրանց ներս առնում, շատ որբերի ապաստան տալիս, մինչեւ որ գտնվում են նրանց ծնողները։ Ողորմի բոլոր անցավորած ողորմած հոգի պապս միշտ իր ղարսի բարբարով ասում էր օղուլ Ադի եկեղեցու մեջ մեջնոր պատարակ կեղնի, գնա գետինը պակե ու արի ինձի խաբար բեր, հարի դիվախտ հոգիս չպդի հանգստանա։ Փառք Աստծո, իրոք Փառք Տիրոջը, ես արժանացա այդ բախտին, մեր ընտանիքի երրորդ ծերունդը փաստորեն նոր տեսավ եկեղեցու վերապացումը, պատարակը, նաև այն պարս եւ խորը համոզում ունեմ, որ մեր տիրոջ տները վերականգնելով է, որ նաև մեր տները պիտի վերականգնվեն։ Երբ որ ավերակ է, չի կարող բարեկարգ եւ գեղեցիկ լինին, շեն լինի նաև մեր գյուղերը, մեր քաղաքը եւ այլոց։ Միքայել Սրբազանն ընթերցեց ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակը, որով Գագիկ Պետրոսյանն արժանացավ մեր եկեղեցու պատվո բարձրագույն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանի։ Հայոց հայրապետի կոնդակում բարձր են գնահատվում բարերարի ջանքերն ու եկեղեցանպաստ գործունեությունը։ Նրա բարերարությամբ նորոգվել է եկեղեցին բարեկարգվել հարակից տարածքն ու կառուցվել երիցատունը։ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը խոսեց Գյումրիի 7-րդ դարի մեկ այլ խոնարհված եկեղեցու մասին, հորդորելով համախմբվել եւ նորոգել նաեւ այդ հնամենի աղոթատունը։ Շատերը չգիտեք տեղը 7-րդ դարի եկեղեցու, որ գտնվում է Բուսաբանական այգու տարածքում, հիմա խճողված տնակներով, հերթը 7-րդ դարի այդ եկեղեցուն, այդ եկեղեցին պետք է վերակառուցել, որպեսզի ցույց տան, որ մեր պատմությունը 15-րդ դարով չի սկսվում, այլ մեր պատմությունը սկսվում է շատ ավելի վաղ։ Եվ ահավասի հրավեր ներգա եւ բացակա մեծահարուստներին, եկեք 7-րդ դարի Սուրբ եկեղեցին վերակառուցենք իր թարգի մեջ։ Մեր լքված տատիկը, որը դեռ ոչ չէ, մոռացել են իրեն, մոռացել են, որ ոչ չէ, ուրիշ քրիստոնյա ազգեր պիտի երազեն 7-րդ դարի եկեղեցի ունենան եւ չպիտի կարողանան, որովհետեւ 7-րդ դարում իրեն քրիստոնյա չէին։ Ուրեմն 7-րդ դարի եկեղեցին այսօր սպասում են մեզ։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։